Հայ ձերը տա մատարիքայը, Car Parking Multiplayer 2-ը դուրս է եկել Play Market-ում եւ այսօր ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես քաշել նրա չիտը անվերջ փողերով ու անվերջ հնարավորություններով։ Դե ինչ գնացինք։ Ուրեմն, ժորթս, մենք հիմա գտնվում ենք այս խաղի մեջ։ Ոնց տեսնում եք, հիմա իմ մոտ չիտն է ու վերջի վերսիայի չիտն է։ Մեքենայի գներից արդեն կարող եք հասկանալ, քանի որ ես վերջի վերսիայում բոլոր մեքենաները թանգանոց արդեն գոլդով են, բայց դե մերը չիտն է, ժորժ ջան, ընդհանրապես այն որ ոչ մի խնդիր չկա մեքենա գնելու հարցում, թե ինչպես քաշել ես չիտը։ Ես ձեզ ցույց կտամ, ժորժ ջան, սերիայի վերջում անպայման վիդեոն նայեք մինչև վերջ։ Հիմա ես ուզում եմ պրոստը մի հատ հետաքրքիր մեքենա թանգանոց վերցնենք ու տեսնենք, թե ինչպես է ընդհանրապես այս խաղը աշխատում, ժորժ ջան, հեռախոսների վրա ու պատմեմ ձեզ ընդհանուր այս խաղի մասին։ Եկեք վերցնենք այս մեքենան, ժորժ ջան, այս Mercedes-ը ինձ շատ դուր եկավ։ Նաև այստեղ կա իհարկե պերսոնաժի փոփոխությունների բաժինը, որտեղ էլի լյուբոյ բան կարանք առնենք մեր ցանկացած այն որ խոսքը եկեք այս աստրոնավտի շորը առնենք, ինչու ոչ։ Եկեք մի քիչ փորձեմ այս մեքենան տյունինգ անել ու սկսենք արդեն քշելը։ Դե ինչ փորձեցի այսպես տյունինգ անեմ, ժորժ ջան, մեքենան, ինձ թվում է հետաքրքիր է ստացվել, եկեք հիմա գնանք քաղաքի մեջ քշենք ու հասկանանք, թե ինչա քաղաքում կատարում, ժորժ ջան, իսկ դուք մի մոռացեք լայքերը դնել եւ իհարկե բաժանորդագրվել ալիքին այսպես լավ վիդեոների համար։ Եկեք այս անգամ ուր գնանք, ժորժ ջան, ինչ որ City 2-ս կա, եկեք գնանք այս City 2-ը փորձենք։ Իսկ եթե ձեզ դուր են գալիս այս տիպի ուժեղ գրաֆիկայով մեքենաների խաղեր, բայց ավելի զարգացված ու ավելի մեծ հնարավորություններով իրական կյանքին ավելի մոտիկ, ապա կարող եք միանալու խաղալի մետ Radmir Roleplay սերվերում։ Այս խաղը քաշելու համար նկարագրությունից անցնում եք առաջին հողումով, քաշելով launcher-ը ընտրում եք 10-րդ սերվերը, ստանալով 70,000 + Silver VIP 3 հորով։ Նաև այս խաղը հասանելի է հերոսների վրա Hustle Online անունով, որը նույնպես կարող եք քաշել հղումից։ Եթե չեք գրանցվել հղումով, խաղի մեջ գրում եք թե գծիկ Peko դրամանը եւ գրում եք մատարիկ պրոմոկոդ այդ նույն բոնուսները ստանալու համար, կարող եք միանալ խաղալի հետ, դե ինչ անցանք վիդեոին։ Ահա եւ մենք արդեն տրասի վրա ենք, ժորժ ջան, ինչ որ թազա քաղաք է, այսի չեմ էլ իմանում, է City 2-ը, հոպ, անգամից ավարտա տվինք։ Եկեք մի քիչ ձայնը բարձրացնեմ, որ ձեզ մոտորի ձայնը լսել լինի, մի հատ եկեք մտ նեյտրալով պրոստը գազ տանք։ Ինչ թվում է բոմբա ձայները սարքած, ժող։ Դե լավ, մի քիչ ձայնը իջացնեմ, արդեն որ հանգիստ քշենք ու ձեզ պատմեմ այս խաղի մասին, ժորժ ջան, AC հանրահայտ Car Parking Multiplayer-ի երկրորդ մասն է, որի մասին ես մի հատ եմ վիդեո նկարել, վերևի աջ մասում հենց հիմա կհայտնվի այդ վիդեոն։ Կարող եք այդ վիդեոն նույնպես այս վիդեոից հետո նայել, գնահատել։ Ու ժորժ ջան, այդ վիդեոյի ընթացքում, որ ես նկարել եի, այդ խաղը հլը օֆիցիալ դուրս չէր եկել Play Market-ում, ես միտեղից ճարել էի, ձեզ հղումը գցել էի քաշելու համար, ու կարող եք այդ խաղը քաշել փորձել, իսկ հիմա ես արդեն գցել եմ իր Polny version, ժորժ ջան, որը հասանելի է ինչպես Play Market-ում, կարող եք Play Store-ի Car Parking Multiplayer 2, բայց ոչ բոլոր հեռախոսների վրա ինքը հասանելի, քանի որ ինքը արդեն նոր խաղ է, դաժե ինքն իմ հին հեռախոսի վրա ինքը չկար ընդհանրապես Play Market-ում, ինձ որ անպայման ստուգեք ձեր հեռախոսը քաշելուց առաջ, հնարավորա չլինի Play Market-ում ձեր հեռախոսի վրա։ Ու հիմա այս խաղը ես արդեն քաշել եմ հեռախոսից մեջ, չիտն եմ քաշել, ժորժ ջան, ոնց նկատում եք, ամեն ինչ բաց է, փողերս անվերջ է, այն որ ինձ թվում է դուք եք ուզենակ այս չիտը, վիդեոյի վերջում ձեզ անպայման ձևը ցույց կտամ։ Ինտերնետում շատ տարբերակներ կան, բայց ես ամենալավ, ամենաթարմ աշխատող վերսիան եմ ձեր համար ճարել երկար փնտրտուքներից հետո, նենց որ այդ արժանիա ձեր լայքին։ Դե ինչ, լավ էլ քաղաքա այս երկրորդ քաղաքը, ժող, շատ լավ են սարքե, այն որ ինձի դզեցի, չգիտեմ էսի թազա են ավելացրել թե չէ, բայց ես պայն էսի ամենա վերջին են որ չիտերից ա, որը որ կարեք քաշեք, այն որ նայեք, շատ լավն է, ժող, գրաֆիկանը հենց հիմա եկեք նայենք ինչի վրա դրած, height ամենաբարձրը չի, ultra-ն ամենաբարձր, եկեք ultra-ն մենք փորձենք, տեսնենք ինչ տեսք ունենա խաղը ultra-յով։ Անցած խաղալուց կախում էր ահավոր, բայց հիմա հեռախոսը փոխել եմ, ուրիշ հեռախոս եմ խաղում, ու նայեք ultra-յով ինչ լավ է, ժող, ընդհանրապես չի կախում դաժե, այն որ իդեալական էթում է խաղը, ժող, օպտիմիզացիան բրոդի մալից սկսել են դզել այս խաղի։ Դե ինչ, եկեք հիմա մի քիչ ուրիշ մեքենաներ նայենք, ինձ շատ հետարքիր է, թե ինչ կա, ինչ չկա, եւ հետո նոր արդեն ցույց տամ քաշելու ձևերը։ Հեսա, ստեղ մտնում ենք նոր մեքենաներ ու բազմաթիվ մեծ տեսականի կա, դաժե երկիրներով կարանք ընտրենք, որ երկրի ավտոն ենք ուզում։ Եկեք հենց պրեմիումները նայենք ու հեսա, սրանք պրեմիում ավտոներն են ամենաբարձր դասի,
Ինձ հետաքրիրա օրինակ այս մեքենան։ Երևի ինքը ամենաարագընթացն է, հա, ոնց հասկացա։ Այս մեքենան դաժեմ ենք ունենք մեր գարաժում, հեսա ինքը ժորթս։ Քելեք հələ փորձենք, էսի ինչ արագությամբ է դում, քելեք, բայց մի քիչ տյունինգ անենք, որտեվ այս մեքենան մատ ինձ թվում է վարգույն կսազի, չգիտեմ, օրինակ ալիքի գույնը վերեք կարմիր դնենք, այ շատ լավ է, ու ինքը գույնի տեսակը որոշենք, քելեք բան դնենք գլոսի, այսպես ինձ փայլուն թողնի։ Ինձ հետաքրիրա վինիլներ ունի թե՞ չէ այս մեքենան։ Այո, ունի, շող վինիլներ է ունի, եկեք մատ ոյսի շատ սիրում վինիլա, գիտեք, չէ՞։ Իրոքից շատ հավես վինիլներ ունի, էսի չգիտեմ նորեն ավելացրե թե կար։ Փոլիս, դաժե ոստիկանական կարանք սարքենք։ Ընդեմ հատ վինիլ կար, իմ դուրը շատ է կավ, ժող այս գազարագույն վինիլը։ Եկեսի առնենք, հանույն մեքենայից դաժե երկու հատ են կարում ունենանք։ Շատ լավ, մի քիչ էսի քշենք, այս անգամ եկեք ընտրենք օրինակ, չգիտեմ, Racetrack, դե քանի որ ինքը գոնշնի, ավել լավա գնանք գոնշնի տրասայում քշենք ու հասկանանք հլը սրարագությունը, արեց ինչ գազա տալի, ժող։ Այն որ, բայց մի քիչ թեթև ֆրիզում է, եկեք ես մի քիչ գրաֆիկան իջացնեմ, խոսքի հայ դնեմ, գոնե նորմալ կանանք խաղանք, ուզում եմ այս սրարագությունը հասկանանք, բայց ինքը հետևից այդքան սիրուն չի, ինչքան դեմիջ, ձենն է ահա որ սպորտային ցենց ֆսսոցով ձենա գալի, ու նայեք 200 կիլոմետր ժամ արդեն խզարում է ժող այս ավտոն, 223, էսի որ տյունինգ անենք, վաբշե ուժեղ կետա, ու կառավարումն է բեսամտ ուժեղ այս մեքենայի։ Բովշեմ, ստե ցանկացած մեքենա կարակ արնեք խաղակ, միակ մինուսենա որ մուլտիպլեյեր չունի, մենակով է խաղալու, բայց դե կապ չունի, ժող մենակով է հաստատ դիքե հետարքիր բաներ կանելու են, որ այս խաղի մեջ դե ինչ լավ, եկեք հիմա շատ ծավալվենք ու վերջապես ցույց տամ այս խաղակ հաշելու ձևը, ձեզ բացատրեմ թե ինքը ոնց է քաշվում, ինչ է արվում։ Անցած հղումը, որ ես ձեզ տվել եի այս խաղակ հաշելու, ինքը հին վերսիան էր ու հələ նոր բաներ չկար, հիմա ամենավերջի վերսիայի չիտնա ժորջ ջան, էսի քաշելու համար անցնում եք իմ Telegram-ը, նկարագրությունում Telegram-ս կլինի հենց ամենաառաջի տողում, կմտնեք ու կկարողանաք քաշել ժորջ ջան այս խաղը ձեր հեռախոսի վրա, ասեմ սրա պլյուսը որն է, ինտերնետում շատ տարածված է այն չիտը, որտեղ ընդհանրապես գոլդով ոչ մի բան չես կարող առնել։ Ես երևի մի 2-3 հատ քաշել եմ ու սաղ է չիտներ, որ գոլդով ոչ մի բան չեր լնում առնել ու ես ներվենանում էի դրանից, բայց էսի ժորջ ջան կոնկրետ այն չիտնա, որտեղ բոլոր հնարավորությունները կա, կապ չունի գոլդովա թե այս դոլարներովա, լյուբոյ բան կարակ հանգի սրտով առնեք, օգտագործեք, օգտվեք այս խաղից ձեր սրտի ուզած չափով, ու ձեզնից միայն պահանջվում է որպես շնորհակալություն ինձ լայք դնել, մտնել Telegram ու քաշել այդ հղումով, նաև մի մոռացեք բաժանորդագրվել Telegram-ից, որտեղ դե շատ հետաքրքիր նորություններ հատուկ ձեր համար կարող եք գտնել։ Հիմա կասեմ գլխավոր պատճառները, թե խիկ առաջ աշխատի էսի ձեր հեռախոսի վրա, ու խնդրում եմ ժորջ ջան, չգրեք կոմենտներում, որ Vatsil կայա չի աշխատում, մատարիկը խապեց, սխալ բանա տվե, չէ ժորջ ջան, ես շատ լավ բան եմ տվեց, ես շատ իրոքից լավ սիլկա եմ տալի քաշելու համար, ու այն որ անվտանգ տեղից իմ Telegram-ից, որ հաստատ են որ ոչ մի վիրուս բան չեք բռնի, հենց արդեն Telegram-ից քաշեցիք APK ուսանողի ֆայլը, մինչև ուսանողականը անջատում եք ինտերնետ, Wi-Fi, լյուբոյ բան ժորջ, ինչ կապված է ինտերնետի հետ, դաժե կարակ ռեժիմ բանը պիլոտա գցեք, ավիա ռեժիմ գցեք ու նոր քաշեք այս խաղը, հետո խաղը միացնելուց նույնպես անջատում ենք ինտերնետ ու Wi-Fi, ուշադրություն, եթե դուք խաղը քաշելուց դաժե Wi-Fi-ը միացած պահեք, մտնելուց Wi-Fi-ը անջատեք, էդի պալյուբոմու չի բացելու, ժող, ես տենցել եմ փորձել, ամենակարևորը APK ֆայլը ուստանովկանելուց ինտերնետը անջատած, ու երկրորդ պատճառը, որ կարա այս խաղը չաշխատի ձեր մոտ, էդի այնա, որ շատ հնարավոր է ձեր հեռախոսը չի համապատասխանում, օրինակ ես փորձել եմ Samsung Galaxy S8-ի վրա, ինքը բավականին հզոր է, բայց հինը, իր Android-ը ընդհանուր հինը, ու չի համապատասխանում, քաշում եմ APK-ն, տալիս է syntax-ի չսկայա, աշիպկա պրի անալիզի պակետով, տոլի տենց ինչ-որ բան, եթե ձեր մոտելա բերում, ուրեմն վսյո ժորջ ջան, ձեր հեռախոսով չեք կարա, փորձեք ձեր հարազատների, ինկերների հեռախոսով, ու չգրեք, որ սիլկեն վատնա չաշխատողա, քանի որ դա արդեն ինձ չի գալի, ժող, որ հեռախոսը հինը։ Դե ին ժորջ ջան, հուսով եմ օգտակար եղա ձեզ այսօր վիդեոյում, հատուկ ձեր համար իրոքից ժող երկար ժամանակ ժամերա պահանջվի, որ ես չիտը գտնեմ, ասեմ խի, որտեվ այն մի չիտը գոլդով ոչ մի բան չի լնում առնել, շատ տարածված չիտեր կան, կարող դաժե դուք է փորձեք ինտերնետից, դժվար ճարեք այս չիտը, ես հատուկ ձեր համար փորփրե ճարել եմ ժորջ ջան, դա արժանի է իհարկե ձեր լայքին։ Դե ինչ, բոլորին շնորհակալություն այս վիդեոն նայելու համար, վայելեք այս խաղը ժորջ ջան, բոլորին հաջողություն։